Քրիստոսով եղբայրներ, քույրեր, կարող ենք բոլորս հրտանց ասել փառք Աստծո։ Միաձ էլ ասենք փառք Աստծո։ Տեր արժանի է փառքերի եւ գովեստների։ Ահա շատ երկար չեմ խոսի, որոշ հորդորական խոսքեր կասենք, աղոթենք, անկեղծանանք Տիրոջ առջև։ Հետարքիր է, շատ անգամ երբ որ Հայաստանում նոր է սվեարտնությունը, մի հատ լավ բան են ասում, գիտեք ամեն մեկը, գիտեք ինչ են ասում։ Ասում են, թող Աստված ձեր տունը դարձնի Կորնելոսի տունը։ Գիտեք ով էր Կորնելոսը, գիտեք այդ մասին։ Ամբողջ Կորնելոսի ընտանիքը եւ ազգ բարեկամները բոլորը փրկվեցին, բոլորը։ Հետարքիրը Պետրոսին, որ Աստված հրեշտակի միջոցով Պետրոսին կանչեր տվեցին, Պետրոս առաքյալը այստեղ որ կարդում ենք, իր մասին չներկացրեց։ Ինչ լավ է կարել, որ առաքյալ ինձով ինձ է կանչել։ Ես առաքյալ եմ, ես վեմն եմ, ես այսպես եմ, այսպես չեմ։ Մարդը կարող իրան ներկացնել, որ ես քան տարով հավատացյալ եմ մյուսը, բայց հետարքիրը նա ուրիշ բան չներկացրեց, միայն Քրիստոսին ներկացրեց։ Ուզում եմ կարդալ այդ խոսքերը։ Սա գրված է Գործ Կարակելոց 10-րդ գլուխ, 10-րդ գլուխ 34 խոսքից։ Պետրոսը իր բերանը բացեց ու ասեց. «Ճշմարտությամբ հասկանամ, որ Աստծո քով աչառություն չկա»։ Աստծո քով աչառություն չկա։ Հապա այն ազգ, հապա ամեն ազգի մեջ, ան որ անկեք վախենա, արտարություն կգործեն, անոր ընտունելի է։ Այս խոսքը զոր իսրայելի որդներուն խրկեց Աստված խաղաղություն քարոզելու Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ասեկայի ամենուն Տերը, դուք աղե գիտեք այն բանը, որ բոլոր Հրյաստանի մեջ եղավ, Գալիլայե սկսած, այն մկրտությունեն, եթե զոր Հովանես քարոզեց, շարնագությունը, Հիսուսը, որ Նազարեթ էր, ուշադիր եղեք, Հիսուսը, որ Նազարեթ էր, զոր Աստված օծեց Սուրբ Հոգիով եւ զորությունով, որ պտտեցավ բարի կնելով, եւ Սատանայի բոլոր տանջանքները բժշկելով, քանզի Աստված իրեն հետ էր։ Օրհնյալ ին Տիրոջ անունը։ Հիսուսը, որ սովորաբար, որ Աստված նրան ոցեց, Սուրբ Հոգով ման էր գալիս, ինչ էր անում, բարի կնելով, մարդկանց բարի կանելով, եւ բոլոր տանջանքները ճշլամու կողմից ինչ արեց բժշկելու։ Տեր Հիսուսը նույնը երեկասուր հավիտյան, նա այսօր ներ մեջ ներկա է։ Եթե մենք կարողանանք անկեղծանալ մեր սիրտը բացի այդ Տիրոջ առջև, իրոք որ եղբայրները լավ խոսեցին, անկախ նրանից ինչ վիճակի մեջ ես դու, անկախ նրանից խնդիրները շատ են, անկախ նրանից դժվարությունները շատ են, նեղությունները շատ են, փորձությունները շատ են, ես չեմ կարծում այս սաղմոսի, 40 սաղմոսի նման մեր վիճակը այդպես լինի։ Տեսեք ինչ է գրված 40 սաղմոսի 12 խոսքից, 40 սաղմոս 12 խոսքը։ Վասնզի անթիվ չարիքներ ինձ պատեցին, անթիվ չարիքներ, անօրինություններս ինձի հասան, ու ես չեմ կարող տեսնել, գլխոս մազեն շատ են, ու սիրցալ ինձ թողեց։ Եղբայրներ, քույրեր, ինչ է նշանակում անթիվ չարիքներ, պատեցին ինձ, իմ մազերից գրվածը շատ էին, բայց տեսնում եք, որ այդ վիճակի մեջ չի ուսադվում, չի ընկճվում, չի շփոթվում, չի իրան կորցնում, նույն գլխի կարտում ենք 16 խոսքից։ Շարնագում աղոտքը, մի գուցե մեկը լինի խուճապի մատվասի, ոնչ պետի լինի վիճակը, ինչ չեմ անելու, ինչ պետի լինի վիճակը, կարդում ենք 16 խոսքը նույն գլխի, մի քիչ ներկևից, ամեն քեզ փնտրողները, ուշադիր եղեք, ամեն քեզ փնտրողները, քեզ մով թող ցնցան և ուրախանան, անթիվ չարիքներ, գլխում ազեր շատ, սիրտս ասում ինձ թողեց, ասիք սիրտը իրան դավաճանեց, ամեն քեզ փնտրողները, քեզ մով թող ցնցան և ուրախանան, քո փրկությունը սիրողները ամեն ժամանակ թող ասեն, Տերը մեծանա։ Իսկ այսօր ինչ են մեծացնում, հիվանդություն են մեծացնում, հոգսն են մեծացնում, հոգսն են բարտացնում, բժիշկ ասել է ռակ է, պրոբլեմն են մեծացնում, բայց այստեղ Տերն ասում է, թող Տերը մեծանա, թող Տերը մեծանա, ամեն ժամանակ թող ասեն, Տերը մեծանա, բայց ես աղքատ ու տնակ եմ, Խոստով ամում է, ես աղքատ տնակ եմ, սակայն Տերը հոգ տան ինձի, Տերը հոգի անում ինձի, իմ օգնականս ու փրկիչս դուն ես, ով Աստված մի ուշանար, իմ օգնությունը փրկությունը քեզանից է, անկախ վիճակներից մեր օգնությունը փրկությունը Տիրոջից է։ Եղբայրներ, քույրեր, դուք փորձեք, եթե այսօր ինչ-որ մի բանի վրա որ հույս եք դրել, Տեր ենքան թույլ կտա, մինչև այդ հույսերը վերանան,
Ինչքան հույսեր կան պետք է վերանան, ինչպես դերատեսկինը։ Արդեն փողը վերջացել էր, եթե ունենար էլի կշարնագեր, էլի դիմել բժիշկներին, բայց ասում է նա ոչինչ չէր մնացել, բարկացել, որտեղ չհասա ոչ բանի։ Ասես մենակ Հիսուսի փեշին կբնեմ։ Ես մի վկայություն ասեմ, ու դրանից կաղոթենք, հետարքիր է։ Երկրաշարժին դժվար ժամանակներին, որ կվարտիրային փեջը դրած, վերջը վառվում են, գնաց, գրում են երեխեքը, ծառի ճյուղեր են կտրում բերել, մի բանով ինձ ասած, որ տակացնեին։ Դեք բերել են ճյուղերը երեխաներին, ամեն մեկ ուզում է սղոցով ինքը կգդրի։ Մոտարապես երևի չգիտեմ, 8 տարեկան իր վաղ մեր ռիպսիկը, մեկը մեկին սղոցը քաշում, որ ինքը կգդրի, ինքը կգդրի, մեկը մեկից քաշելով ռիպսինգներ ուզե քաշել, այդ սղոցը փախավ, ես տունը չեմ եղել, ռայոն եղել եմ պաշտամունքի, գիշերը չպետի գայի։ Այդ սղոցը ուղի սուր կողմով, այսպես ուղի մտել էր աչքը եւ բաները, ունկա բանը սաղ վնասվել էր, որ փախել էր ձերքից սենց, մյուս երեխայի ձերքից, հրի վնասվել էր աչքով։ Տիկինս ասում ինչ անենք, բժիշկ եւ կանչում եք սկորի, բենզին չկա։ Չկա, այդ կոմից հուշ չկա, ուշադիր եղեք, շատ ուշադիր եղեք, այդ կոմից հուշ չկա, ոչ մի կոմից հուշ չկա, ես տանը չեմ, ինչ պետ անեմ, մտածում ինչ անենք, ավել լավ է մտածում է, որ հուսը դնեն Աստծո վրա, հավակեց երեխեքին, սկսեցինք աղոտ կանել, դե երեխաներ են, երկար չեն կարող աղոտել, երեխաները տեսա թույլ է արդեն, չեն կարող ասի դուք քնեք, որոշում կայացեցի, պետք է այնքան աղոտեմ, միջով տիրոջս ողոմություն լինի, միջև տիրոջս ողոմություն լինի, ասենք մտածում եմ ամբողջ գիշեր պետք է աղոտեմ, Երբ որ ասում գնաց աղոտքը, մեկ էլ երեխան ասում է, տենա հանգստացավ գնաց, աչք ուռել է, արունը լցվել է վերջիջով, երեխան հանգստացավ քնեց, ասի դե լավ շորերով ենք, անմիք չէ, ես գլուխս դնեմ, եղբաներ քույրեր, որովհետև ինքը մտածում էր, մամիկոնը տունը չի, ինչ անեմ, բժիշկների հույս չկա, վերջիջով, սկորի չի կարող գալ վերջան, մի խոսքով, եւ ինչ կատարվեց, ասում է, երբ որ առավոտ, մեկ էլ աչքերս բացեմ, տեսնեմ, լույսը բացվել է, առաջինը մտածեցի, ամբողջ գիշեր ոնց երեխան չի լացել, ամբողջ գիշեր ոնց երեխան չի անհանգստացնել, դե առաջինը մայր է, բացում է, որ աչքերը տենա երեխայի աչքի ինչ վիճակի մեջ է, նայմ աչքին ոչ մի բան չկա, ոչ հետքը կա, ոչ ուռած է, ոչ արյուն կա, ոչ իման, երեխաները բոլոր արտացել են, ուրախանում են, գիտեք ինչ ասում, եկեք հիմա փորձենք, տենա կամ մտածեք այդ որ աչքներ, հիմա ուռացել են թե որ աչքներ, հիմա ասում են մի աչքը փակում են, ասում են քանի մատ է, ճիշտ էլ ասում են մի աչքը փակում, քանի մատ է, ճիշտն ասում են, եղբայրներ քույրեր, եղբայրների հորդորանքը սա էր, ամենակրիտիկական ծանր վիճակի մեջ Տեր հայտնվում է, Մոսեսին հայտնվեց Տերը, երբ որ տեսավ հետ փառավոն էր, դիմացը ծով էր, աղագեց տիրոջը, ասես խես աղագում, խես աղագում, ես ին աստվածն եմ, որ ձեզ չեմ բերել ստեղ կորսսնելու, պետքան հրաշ ձեր համար արեցի, ձեր պատճառով ամբողջ Եգիպտոսը ավերվեց, հրեաներ ձեր պատճառով ամբողջ Եգիպտոսին պատժեցի, բերել եմ ձեզ պատժեն, ձեզ բերել եմ փառավոնի ձեր կտամ, ինչ ես խառնվեք, ձեր գավազանը մեկնի ծովը, այդպես բան չեն սպասում, նախորդ Տերը չէր ասել, որ ծովը պետք է անցնեք, պետք է բացեմ, այդպես բան չէր ասել, այդ պահին տիրոջ փարգերված, Քրիստոսով եղբայրներ քույրեր, ինչ վիճակի մեջ որ կլինեք, առաջին անձնակնություն արեք, հետարքիրը, վստահեք իրան, ապավինեք իր զորությանը, ապավինեք իր ողորմությանը, որը մեկ ամ դվակայություն էր կամ, 7 տարի առաջ եղբայրներից մեկը, Երևան, այս Երևան եղբայրից մեկը, սրտի այնպիսի պրոբլեմ էր ունեցել, տարել հիվանդանոց, ասել են, քեզ ոչ մանով չեն կարող բերգել, ներքին արյունոսությունը, եթե հիմա քո սիրտը բացենք, էլի չեն կարող քեզ բերգել, չենք հասցնի, այդ եղբայրները գիտեք ասում են, մենք որ տեսանք, որ իրավիճակը ծանր է, բժշկից հույս չկա, բժշկից հույս չկա, ինչ արեցինք, զանգեցինք, բոլոր զանգել են, մեկը մեկին, աղոտարեք այդ եղբոր համար, աղոտկարեք այդ եղբոր համար, աղոտկարեք, գնացի ասի, ես էլ ստեղ սպասում ինչ անեմ, գնամ խումբը սեմ ժողովուրդ աղոտել, ասում եմ, պիսի մի հատ աղոտ բարձացավ, այնպիսի մի հատ աղաղ բարձացավ, մի անգամից ամեն բան շիրկվեց, շլանգներ հանեցին ամեն բան, մինչև հիմա մի հատ պրոբլեմ չի ունեցել, եղբայրներ քույրեր, Երանին հավատացյալին, որի հույսը Տերն է, որի ապավինը Տերն է, բոլոր վիճակների մեջ կարճեք տիրոջը, կարճեք նրան, նրա ողորմությանը սպասեք, նրա բարությանը, կանգնենք մի հատ աղոտ կանենք, Տերը բացի մեր աչքերը։